Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը փուլային տարբերակով պաշտպանության նախարարությունից ընդունելու են հայ-ադրբեջանական պետական ամբողջ սահմանի պահպանությունը, այս մասին նշվում է կառավարության որոշման հիմնավորման մեջ։ Այդ որոշման համաձայն նախատեսվում է սահմանապահ զորքերի անձնակազմի թվի ավելացում, զորքի համար մշտական տեղակայման վայրի կառուցում, պետական սահմանի ինժեներական կահավորում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկոյան հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, անդրադարձ է կատարվել Հայաստանի կողմից ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ուղղված դիմումին, որը վերաբերում է խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների կազմակերպմանը։ 3:21-10 սահմաններում Հայաստանի սահմանի հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկում հայտնաբերվել է Պաշտպանության նախարարության զորամասի ժամկետային զինծառայող շարքային Ալբերտ Լևոնի Սիրոյանի դին ծնոտի շրջանում հրազենային վիրավորմամբ, տեղեկացնում են Պաշտպանության նախարարությունից։ Տարվում է քննություն դեպքի անգամանքները լիարժեք պարզելու նպատակով։ Կիևի Դարնիցկի շրջանում ՀՈՊ համակարգի կողմից խոցված հրթիռի բեկորները ավերածությունների և հրդեհի պատճառ են դարձել բազմահարկ շենքում, նախնական տեղեկություններով 1 մարդ մահացել է, 3 վիրավոր կա, 30 բնակիչ տարհանվել է։ Կրեմլի խոսնակը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կարող է և պետք է հանդիպի Վլադիմիր Զելենսկիի հետ, ոչ թե քննարկելու, այլ ֆիքսելու ձեռքբերված պայմանավորվածությունները և փոխհմբռնումները, և դրա համար էլ ըստ խոսնակի իրականացվում են բանակցությունները։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցության հարց մոտ հեռանկարում չկա։ Գերմանիայի կառավարության խոսնակն էլ հայտարարել է, որ Բեռլինը դեմ է Ուկրաինա ՆԱՏՕ-ի խաղաղապահ առաքելություն ուղարկելուն։ ՀԱԳ-ի միջազգային դատարանը որոշել է, որ Ռուսաստանը պետք է անհապաղ դադարեցնի ռազմական գործողությունները Ուկրաինայի տարածքում։ Դատարանը պահանջել է նաև Մոսկվայից ու Կիևից զերծ մնալ ցանկացած քայլից, որը կարող է սրել հակամարտությունը։ Միջազգային ընկերությունները, որոնք Ուկրաինայում պատերազմի պատճառով հայտարարել են Ռուսաստանում գործունեություն դադարեցնելու մասին, աշխատանքով էին ապահովում Ռուսաստանի շուրջ 200 000 քաղաքացու։ Հյուսիսային Կորեան Փխենյանից հրթիռ է արձակել, սակայն այս անգամ փորձարկումը ստերևույթին ձախողվել է, ըստ ճապոնական լրատվամիջոցների դա կարող էր բալիստիկ հրթիռ լինել։ Տարեսկզբից Փխենյանը իրականացրել է 7 հրթիռային փորձարկում և 2 հետախուզական արբանյակների արձակում։